Նիկոլ Փաշինյանը երեկ մի տեսանյութ էր գցել, տարածել սոցցանցերում, ոնց է տժժում իր ԿՊ-ական կուսակցախմբի հետ։ Ինչի վրա ես տժժում։ Նահատակների շիրիմների, կործանված Արցախի փլատակների, մարդկային ողբերգության ու ցավի վրա տժժում ես այն համատեքստում, երբ երկրի որոշ տարածքներ գտնվում են օկուպացիայի տակ ու որոշ քաղաքացիներ, մի քանի տասնյակ քաղաքացիներ խոշտանգվում են Բաքվի բանտերում ու էլի թքած ունեն հանրային կարծիքի վրա ու էլի թքած ունեն ոնց կարձագանքի հասարակությունը եւ այլն եւ այլն։ Էլի ցինիզմի չափազանց մեծ դոզան շատ վտանգավոր դրսևորումներ է գրանցում։